չգիտեմ, մնացածներին պետք է պատասխանել ոչ թե բառերով, այլ գործողություններով, այսինքն նորմալ երկիր կառուցելով, ոչ թե մեծ խոսալով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Սարգիս Խանդանյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ես ստիպված եմ անդրադառնալ իմ նախկին տեղակալ Հայկ Մամիջանյանի հնչեցրած մտքերին, որովհետև այս ամբիոնի մոտ սուտ խոսել չի կարելի, ես կարծում եմ։ Պարոն Մամիջանյանն ասում է, ես ինքնանձնապես ոչ մեկին չի մոտեցել եւ չի ասել, որ չընդունեն Հանեն Բանաձևը։ Ես եւ Տիկին Կարապետյանը մեր աչքերով եւ ականջներով տեսել ենք, թե ինչպես է պարոն Մամիջանյանը Ռաֆի Հովհաննիսյանի հետ մեկտեղ միկրոֆոնը ձեռը ասում հանեք այս Բանաձևը օրակարգից, այսինքն այդտեղ մեր տեսածը եւ լսածը կասկածի տակ դնել պետք չէ, իդեպ սա ինձ համար նոր զգաց բան չի, հա, իրադրություն չէ, այսպիսի իրավիճակների ես շատ բազմիցս հանդիպել եմ, բայց օրինակ ադրբեջանցի պատգամավորների կողմից տարբեր խորհրդարանական հարթակներում այդ նույն գործելակերպով։ Պարոն Մամիջանյանը գլուխ է գովում, թե մի տեղից չէ, մի 2-3 տեղից են Նիկոլ Փաշինյանի անունը հանել այդ Բանաձևից։ Ի տարբերություն իրենց եւ իրենց պատահած եվրոպացի գործընկերները պարկեշտ մարդիկ են, հա, իրենք մտածում են, որ եթե որոշ առաջարկներ ընդունեն, տեքստը ընդունելի կլինի եւ պաշտպանություն կգտնի, բայց այնինչ պարզվեց, որ հաջորդ օրը եւս միջանցներում սաբոտաժի են ենթարկում արդեն ընդունված եւ ըստ էության կոնսենսուս ձևավորած տեքստը։ Պարոն Մամիջանյանը կրկին ապացուցեց, որ ԿՊ-ն ամենաուժեղ կուսակցությունն է, որովհետև ասում եմ մենք խաբեությամբ ենք այնտեղ հայտնվել, օրինակ ոնց է պատկերացնում, ես ոնց եմ ԵԺԿ նախագահ Մանֆրեդ Վեբերին խաբել, որ ինձ անձնապես հրավեր ուղարկի մասնակցելու ԵԺԿ կոնֆերանսին, դա ոնց է հնարավոր։ Հետո ասում է, որ բանը Շարմազանովը Եդինայա Ռոսիա էր գնացել ֆաշիզմի դեմ պայքարելու համար, ֆաշիզմի դեմ ելույթ ունենալու համար։ Ես չեմ ցանկանա գնահատական տալ պարոն Մամիջանյանի պատմության վերաբերյալ գիտելիքներին, բայց օրինակ ֆաշիզմի դեմ ելույթներ կարող ունենալ նաև Փարիզում, Բրյուսելում, Բերլինում, Վալենսիայում նույն, որը շատ ռելևանտ է իդեպ։ Բայց իրականում Հանրապետականը գնացել է Եդինայա Ռոսիայի կոնֆերանսին երթուն տալու համար 2026 թվականի ընտրություններից առաջ։ Եվ ճիշտ ասած ես հասկանում եմ, որ երբ որ փաստեր եւ փաստարկներ չեն լինում, անցնում են այդ անձնական պիտակավորումների դաշտը, ինչը շատ անհամ եւ անտակտ բան է, ես կարծում եմ քաղաքական գործչի համար։ Ես բնավ չեմ փորձի պարոն Մամիջանյանի հետ ճանաչելիության հարցում մրցել, ես վստահ եմ, որ պարոն Մամիջանյանին ինձնից շատ են ճանաչում, բայց անկեղծ ասած եւ մեղմ ասած հարամ լինի տենց ճանաչելը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չէ, հա Ջուլիետ Ազարյան, պատրաստվի Ալխազ Ղազարյանը։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, մեզ հետևող սիրելի հայրենակիցներ։ Հիմնական խոսքիս անդրադառնալուց առաջ պարոն Մելքոնյանը ցավոք գնաց կրկին, քիչ առաջ սոցիալական արդարության մասին խոսելուց հետաքրքիր բան ասաց, թվում է բաներ կան, որոնք այնքան պարզ են, այնքան հին եւ այնքան կրկնված, որոնց մասին կարիք էլ չկա խոսելու, բայց ունեն